Պարոն Աբրամյան, ոստիկանները նաև ձեզ էին քաշքշում գործողությունների վերաբերյալ, ինչ կարող եք ասել։ Քաշքշու կա, իրենց լավ չեն պահում, լավ չեն պատկերացնում ընդհանրապես իրենց տեղը դեր այս երկրում։ Եթե ոստիկանությունը պատրաստում է կիսել քաղաքական իշխանության պատասխանատվությունը, մեր հայրենիքի կորուստի վերաբերյալ ուզում է կիսել մեր հազարավոր հայրենակիցների նահատակման վերաբերյալ, դա արդեն իրենց ճակատագրական ընտրությունն է, արդեն իրենց խնդիրն է։ Վիրավորական արտահայտություններ էին հնչեց։ Դու չես ասելու որն է, նախ քաղաքացի դուխով է խոսում։ Լավ ասում։ Ո՞, դուք եք լավ ասում։ Այո։ Լավ չի ասում։ Ես եմ ասում։ Լավ չեք ուրեմն։ Դու չես ասում։ Դու չես ասում։ Դե դրա համար է պարգևը վճարել։ Այստեղ այսինքն բա խոսում։ Հարմա, շատ նորմալ։ Նորմալ չի։ Ապա նորմալը նորմալ չի, բայց բա։ Պարոն Աբրահամյան, լսել էր նաև, որ ոստիկանները վիրավորական արտահայտություններ էին հնչեցնում, այդ թվում պատգամավորների հասցեին, ձեր հասցեին ևս։ Այն հասցեին վիրավորական արտահայտություն հնչեցնի, որը մեկի մասին չհնչեցել, մնացածը արդեն ոստիկանությունների որոշի ծառայման օրենքին, թե ծառայման Նիկոլ Փաշինյանին, այդ իր ընտրությունն է արդեն։ Ինչ կարող եք ասել այսօր բախման հետ կապված ոստիկանների, քաղաքացիների եւ պատգամավորների ևս։ Շատ ակնհայտ իրողություն է, որպեսզի Նիկոլի Վարդու աշխատողները շենքում չպատասխանեն այն հարցին, թե իրենք հայկական պետության շահն են պահում, թե թուրք-ադրբեջանական տանդեմի, Նիկոլի կողմից վարձատրվող այս ոստիկանները շատ հստակ հրահանգ են ստացել ագրեսիայով ճնշել հայ հոյեր, մարդկանց, պատգամավորներին քաշքշել, ակնհայտ նվաստացման տեսարաններ բեմադրել, որտեղ էս մարդկանց դրա համար են պարգև վճար տալի։ Այդ ագրեսիան ուղիղ հիերարխիկ հրամանով է իջեցվել, ես վստահ եմ դրանում, ու շատ պարզ է, որ էս մարդկանց համար էս պահի դրությամբ գերագույն նպատակա իրանց հերթապահ մասի կամերայի մեջ հայտնվել, քաղաքացուն ծեծելու ժամանակ, որտեղ դա Նիկոլին եւս մեկ անգամ կխրախուսի այդ միլիարդները ավելացել ոստիկանական հագուստ հակած անհասկանալի վայրենիների շրջանում։ Շատ պարզ ու շատ հստակ։ Հիմա եթե ներսի վարձատրվող նիկոլականները չպատասխանեն այն հարցին, թե իրենք հայկական պետության համար ինչ են անում ստեղ նստած, դրա համար ստեղ հրահրվեց այդ հստակ գործողությունը։